Նախ չկա որևէ բան, որ Ալիևը ասի եւ մեր այս բանը չկրկնի։ Ակնհայտ է, որ Ադրբեջանը հիմա ունի Հայաստանում իր դրածոյին, իր ենթակային, իր առաջ խոնարհվածին եւ Ադրբեջանի բոլոր պահանջները, նախապայմանները սա հլու հնազանդ կատարում է։ Ադրբեջանը կարող է, Ալիևը կարող է ասել գնում է խաղաղության, որովհետեւ Ադրբեջանի պահանջները չեն ավարտվել, Ադրբեջանը Հայաստանը պահում է ուղղակի պատանդի վիճակում, ինչ-որ պատանդի վիճակում է պահում Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությանը, մեր միտքերներին, մեր ինքնիշխան տարածքի Նիկոլի ասած ինքնիշխան տարածքի բոլոր ստրատեգիական կետերում Ադրբեջանը այսօր նստած է եւ կարող է ով էլ լիներ իր փոխարեն, կասեր գնում եմ խաղաղության, բայց իհարկե հիշում եք, որ դեռ կա սահմանադրության փոփոխության պահանջ, 300 ադրբեջանցիների իրենց հողերը վերադառնալու պահանջ։ Մենք այսօր ինչ որ առումով օկուպացիայի մեջ ենք։ Օկուպացիայի մեջ ենք նաև այսօրվա վաղվա այս միջոցառումներով, որովհետև եվրոպական այս լիդերների ներկայությունը Հայաստանում ընդամենը մեկ բան է՝ աջակցել Նիկոլին, որը իրականում աջակցում է Ալիևին։ Դե հիշում եք, եկող տարի Ադրբեջանից առաջ նույն միջոցառումը կազմակերպվելու է Ադրբեջանում, հերթական գործարք են կնքել, Ալիևը համաձայնվել է, որ այստեղ անցկացվի, որպեսզի Նիկոլը վերարտադրելու շանս ունենա, որը արդեն զրոյի է մոտենում, եւ բնականաբար Նիկոլն էլ աջակցել է, որ հաջորդ տարի նրանք գնան Ադրբեջան Ալիևին աջակցելու։ Այս զույգը սինխրոն համատեղ աշխատում են մեր ժողովրդի, մեր պետականության դեմ։ Շնորհակալ եմ։